Բարձրագույն հայնակիցներ, ես Սամնետներ Սյանն եմ, սկսում ենք մեր հերթական հաղորդումը հայտուն հեռուստաժամով։ Բարեկամներ, այս ամիս, ապրիլ ամիսը բնականաբար մեզ ստիպում է խոսել և մտածել այն թեմաների շուրջ, որոնք ամենաշատն են մեզ ուզում, և այս ամիս հիմնականում մեր ուշադրությունը կենտրոնացած է ազգային խնդիրների վրա։ Հայաստանության 95-րդ տարեդարձն է շուտով մոտենում, և այդ ընդհանուր թեմաների մեջ մտածեցի ընտրել այնպիսի մի թեմա այսօր ձեզ հետ զրուցելու, որ լինի տեղին, լինի օգտակար և լինի այնպիսի մի թեմա, որի մասին ես անձամբ չեմ խոսել մինչև հիմա։ Իհարկե մեր ժողովրդին, հայ ազգին պատահած այդ արհավիրքի մասին շատ են խոսել բազմաթիվ անգամներ, հարյուրավոր, հազարավոր անգամներ և այլն, սակայն մենք մոռանում ենք երբեմն խոսել այն մարդկանց մասին, այն անհատների մասին, որոնք շատ մեծ ներդրում ունեն հայ ժողովրդի փրկության դժվարագույն գործում։ այն տարիներին, երբ ժողովուրդը գտնվում էր հուսալուկության մեջ, կործանման եզրին, մենք շատերս հիշում ենք, թե ինչպիսի դաժան տարիներ ենք ունեցել 15-22-23 թվականներին։ Ահա տարիներին մեր մեջ կային մարդիկ, որոնք կյանքի գնով, իրենց առողջության գնով փորձեցին պայքարել, փորձեցին առաջնորդել ժողովրդին, արհավիրքից դուրս հանել, անդունդից դուրս հանել, իրենց անձնազոհության գնով կարողացան մեծ օգուտ բերել ազգին և այնպիսի դրական հետք թողնել մեր պատմության մեջ, որ մինչև այսօր մենք շատ հստակ պարզ տեսնում ենք նրանց կատարած դրական աշխատանքի արդյունքը, պտուղները։ Այսօր ես որոշել եմ խոսել մի մարդու մասին, բարեկամներ, որի անունը շատ լավ գիտեք, բոլորը գիտեք, նրա անունն է Գարեգին Ժդե, Գարեգին Տեր Հարությունյան։ Հիմա այս մարդու մասին խոսել է և դյուրին է, և շատ դժվար, շատ դժվար, որովհետև շատ է խոսվել նրա մասին, և որև է սխալ թույլ տալ կամ որև է բան թերի թողնել կլիներ աններելի։ Մի ժամանակ դյուրին է այն իմաստով, որ կան փաստեր, վերջին 20 տարիների ընթացքում շատ գրողներ, հետազոտողներ գրքեր գրեցին նրա մասին, նրա աշխատանքի մասին, նրա կյանքի գործունեության մասին, սակայն մեր լայն հասարակությունը, ժողովուրդը, ընդհանուր մանավանդ երիտասարդ աճող սերունդը, կարելի ասել, որ համարյա ոչինչ չգիտի Գարեգին Ժդեի մասին։ Մեզ միշտ քարոզում են այն թերություններն ու վատը, որը տեղ է գտել հայ ազգի թե բնավորության, թե առօրյա կյանքի մեջ, սակայն մեր հակառակորդները, թշնամիները և այսպես կոչված չուզողները երբեք չեն հիշում, որ մեր մեջ եղել են նաև Գարեգին Ժդեի նման գիգանտներ, հսկաներ, մարդ, որը այնպիսի բաներ է արել, որ քիչ հետո կկարդամ նրա կենսագրությունը, կտեսնեք, ինքներդ կլսեք, որ կարելի է ասել այսօրվա Հայաստանի Հանրապետության գոյության համար, ես անձամբ կարծում եմ, որ մենք շնորհակալ ենք հենց Գարեգին Ժդեին։ Այսօր ես կկարդամ նրա կենսագրությունը, բարեկամներ, որ գրվել է մարդկանց կողմից, որոնք լավատեղյակ են Գարեգին Ժդեի կենսագրությանը, կկարդամ որոշ արտահայտություններ, որ իր կյանքի ընթացքում գրել է անձամբ Ժդեը, և ձեզ կպատմեմ այն պատմությունը, որ ես լսեցի Երևանում, և զրուցում էի երեք հրաշալի հայորդիների հետ, և այս երեք հայորդիները պատմեցին ինձ, թե ինչպես նրանք կազմակերպեցին և իրականացրեցին Գարեգին Ժդեի աճումների փոխադրումը Մոսկվայից Հայաստան։ Ես հանդիպեցի այդ հրաշալի մարդկանց հետ, նրանց հարցազրույց էի անցկացրել նրանց հետ, սակայն դժբախտաբար օպերատորը, որ միացրել էր այս տեսախցիկը, դժբախտաբար ձայնը լավ չէր միացել, և
ես չկարողացա, ես հիմա չեմ կարող ձեզ միացնել ձայնը, որովհետև այն շատ վատ վիճակում է, որակի է, եւ ստիպված ես ձեզ միայն կասեմ, թե ովքեր են նրանք։ Բարեկամներ, այս պատկերի մեջ աջ անկյունում դուք տեսնում եք նստած է բժիշկ Արցախ Բունյատյանը, աջ կողմում տարիքով ամենամեծն է թվում, բայց ամենամեծը չէ։ Նա Լաչինի բուժ միավորման գլխավոր բժիշկն էր, նախանցյալ տարի, երբ ես իրենց հետ զրուցում էի, մեջտեղում նստած է ժողովրդական տնտեսության համալսարանի մաթեմատիկայի դոցենտ պարոն Գարեգին Մխիթարյանը, իսկ ձախ կողմում, անմիջապես իմ ձախ կողմում նստած է գեղանկարիչ Ժորա Բարսեղյանը։ Ահա այս մարդիկ և ևս ուրիշ երկու հոգիներ, որ տարիների ընթացքում ծրագրել էին և իրականացրեցին Գարեգին Ժդեհի մասունքների տեղափոխումը Մոսկվայից Հայաստան։ Այդ մասին ես ձեզ մանրամասն կպատմեմ, ուղղակի այս երեքին ձեզ ցուցադրում եմ, որպեսզի տեսնեք, թե ովքեր են այս մարդիկ, որ այդ գործը իրականացրեցին 1983 թվականին, այսինքն այն կոմունիզմի այն վտանգավոր տարիներին։ Լավ, հիմա այս բավական է այս նկարը, ես անցնեմ ձեզ համար կարդալ Գարեգին Ժդեհի կենսագրությունը շատ արագ, բարեկամներ, և հետո կփորձեմ ավելի մանրամասներ տալ այդ պատմության մասին, թե ինչպես նրան բերեցին։ Շատ լավ, օքեյ, բավական երկար է, ես այսպես նայում եմ թերթերին, փորձում եմ մտածել, թե ինչպես կարելի այն փոքրիկ արագ անցնել սրավրայով, բայց տեսնում եմ, որ արագ անցնելը հնարավոր չի լինելու, ոչինչ, որ այն երկար տևի, կփորձեմ ես արագ կարդալ, որովհետև այստեղի պարունակող տեղեկությունները շատ կարևոր են և անհրաժեշտ։ Հուսով եմ դուք կներեք, որ ես կարդալու եմ սա, որովհետև անհնար է սա հանգիր ասել։ Եվ այսպես փորձեմ կարդալ Գարեգին Ժդեհի կենսագրականը։ Սկսենք հենց իր խոսքերով։ Գարեգին Ժդեհը իր կյանքի օրոք ասել է և գրվածքների շատերի մեջ գրել է այսպեսի մի արտահայտություն. «Ապրել ու գործել միայն այն բանի համար, որի համար արժե մեռնել, և մեռնել միայն այն բանի համար, որի համար արժե ապրել»։ Հայոց պատմության ալեծուփ օվկիանոսում մեր նվիրական հերոսների շարքում իբրև գաղափարական և կազմակերպական առաջնորդ վեր է հառնում Գարեգին Ժդեհի կերպարը։ Ժդեհը մեր պատմության այն եզակի դեմքերից է, որի մեջ ներդաշնակորեն միաձուլվել են զինվորականն ու մտածողը, ազգային բարոյական ու քաղաքական գործիչը, և որն իր հիրավի պատմաստեղծ կյանքով հաստատաբար դասվում է հայոց առաջնագույն մեծերի շարքը։ Ժդեհը իր ծննդյան անունով Գարեգին Տեր-Հարությունյան ծնվել է 1886 թվականի հունվարի 1-ին Նախիջևանի գավառի Կզնուտ գյուղում։ Իմիջիայլոց չիմացողների մասը ասենք, որ Նախիջևանի այդ շրջանը այսօր գտնվում է Ադրբեջանի Կազում 1921 թվականից հետո։ Մանուկ հասակում կորցրել է հորը գյուղի քահանա Եղիշեին, մնում է մոր տիրուհու խնամքին։ Ընտանիքի 4 երեխաներից ամենափոքրն էր։ Սկզբնական կրթությունը ստանալով Նախիջևան քաղաքի ռուսական դպրոցում ուսումը շարունակում է Թիֆլիսի ռուսական գիմնազիայում, որտեղ սովորելու ընթացքում 17 տարեկան հասակից միանում է հայ ազատագրական շարժմանը։ Այնուհետև անցել է Պետերբուրգ և 2 տարի տեղի համալսարանի իրավաբանական բաժնում սովորելով լքում է համալսարանը ու ամբողջովին նվիրվում հայ հեղափոխության գործին, ցարիզմի ու սուլթանականության դեմ։ 1906-ին անցնում է Բուլղարիա, որտեղ Ռոստոմի աջակցությամբ և մակեդոնական ազատագրական շարժման ղեկավարների միջնորդությամբ ընդունվում է Սոֆիայի սպայական դպրոցը և այն հաջողությամբ ավարտելով 1907 թվականին վերադառնում է Կովկաս։ 1907-8 թվականներին նա մտնում է հայ հեղափոխական դաշնակցության շարքերը և մասնակցություն բերում պարսկական հեղափոխական շարժմանը։ Զենք և ռազմամթերք տեղափոխելու համար Ժդեհը 1909 թվականին վերադառնում է Կովկաս և ձերբակալվում ցարական իշխանությունների կողմից։ Բանդերում մնալով ավելի քան 3 տարի տեղափոխվում է Բուլղարիա։ Երբ 1912-ին սկսվեց Բալկանյան առաջին պատերազմը, հայերը Թուրքիայի դեմ կռվելու համար հանուն Մակեդոնիայի և Թրակիայի ազատագրության բուլղարական բանակի կողքին ստեղծեցին կամավորական վաշտ, որի ղեկավարները եղան Ժդեհն ու Անդրանիկը։ Այդ պատերազմում Ժդեհը վիրավորվել է։
Հայկական ոչտը աչքին կամ միշը հաղթական կռիվներով եւ 1913-ին զորացրվեց հրաժարվելով մասնակցել Բալկանյան ժողովուրդների ներքին կռիվներին։ Առաջին աշխատամարտի նախորդակին Չայկերտների մեջ ներման արժանանալով ցարական կառավարության կողմից նժդային վերադառնում է Կովկաս Թուրքիայի դեմ մղվելիք պատերազմի մասնակցելու պայմանով։ 1917-ին սակավաթիվ ուժերով օգնության է հասել Կողբին եւ բրկել տեղի հայությանը կոտորածից։ 1918-ին Գառնանը վարում է Ալաջայի բնակավայր Անիի շրջակայքում կռիվները, որոնցով հնարավորություն են ձեռնած նանջող հայկական զորամասերին անկորուստ անցնելու Ալեքսանդրապոլ, միաժամանակ իր մարդկանցով ապահովում է Նիկողայոս Մարի պեղումների արդյունքը հանդիսացող արժեքավոր հնությունների փոխադրումը Անիից դեպի Ալեքսանդրապոլ եւ դեպի Ռուսաստան։ Մոտենում էր 1918 թվականի մայիսը, վճռում էր հայոց ճակատագիրը Ալեքսանդրապոլում կռվի բռնվելու թուրքական զորքերի դեմ, նժդայ իր խմբով նահանջում է Ղարակելիսը, այստեղ էին նահանջել խոճապի մատնված բազմահազար հայ փախստականներ, տեղի ժողովուրդը նույնպես տագնապի մեջ էր։ Ահա այսօր հասական պահին, երբ տիրում էր համատարած հուսալքում, լսվում է նժդեհի ռազմաշունչ ամենափրկիտ ձայնը։ Դիլիջանի եկեղեցու բակում նա արտասանած ճառը հեղափոխեց հուսալքված, բայց ոգեշունչ խոսքի կարոտ հայերին եւ նրանց առաջնորդեց դեպի սեփազան ճակատամարտ։ Դեպի ճակատ, այնտեղ է մեր փրկությունը, հնչում է նժդեհի ուժկու վճռական եւ ինքնավստահ ձայնը։ Ղարակելիսեի երորիա հերոսականով հայությունը հաստատեց իր հարատևելու կամքը եւ այդ հավաքական կամքի զորացման գործում անշուշտ անուրանալի է նժդեհի դերը։ Ղարակելիսեին վարած կռիվների համար, որոնց ընթացքում նա կրկին վիրավորվել է, նժդեհը արժանացել է ամենաբարձր քաջության շքանշանի։ Հայաստանի Հանրապետության հռչակումից հետո 1918-ի վերջին նժդեհը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նշանակվում է Նախիջևանի գավառապետ, իսկ 19-ի օգոստոսից Կապանի և Գողթանի ընդհանուր հրամանատար։ Առանց դրսի օժանդակության ապավինած հայրենի լեռներուն սեփական ոգուզորությանը Սյունիքի հայությունը նժդեհի ղեկավարությամբ վարեց իր հաղթական դյուցազնամարտը։ Լեռնահայության դիմումներին որևէ կերպ օգնելու Հայաստանի Հանրապետության կառավարությունը բացի մեկումեջ արվող քաջալերանքի կամ համակրանքի խոսքերից ոչ մի կերպ չարձագանքեց։ Իսկ նժդեհը երբեմն ստիպված է լինում չհնազանդվելու վերին իշխանության հրամաններին, մասնավորապես երբ Խատիսյանի կառավարության կողմից նրան հրամայված էր գաղթեցնել պաշարված Գողթանի հայությանը, նժդեհը մերժեց այն եւ փոխարենը սրբեց ու տեղահանեց գավառի թուրքական բնակավայրերը։ Սա լավ իշեք։ Մաքրեց թուրքական բնակավայրերը։ Ավելին, 1920 թվականի օգոստոսին Հայաստանի Հանրապետության զինվորական նախարար Ռուբեն Տերմինասյանը համաձայն բոլշևիկների հետ կնքած զինադադարի 20 թվականի օգոստոսի 10-ին Թիֆլիսում Բորիս Լեգրանի եւ Արշակ Ջամալյանի միջև կնքված համաձայնագիրը, որով Հայաստանի Հանրապետությունը համաձայնություն էր տալիս կարմիր բանակին մուտքը Զանգեզուր, Ղարաբաղ եւ Նախիջևան, դրոյի միջոցով հրագրում էր նժդեհին թողնել Կապանն ու Ենվազը եւ անցնել Երևան։ Բայց նժդեհը չընդունելով Հայաստանի Հանրապետության զինվորական նախարարի Զանգեզուրը թողնելու հրամանը եւ մերժելով դրոյի առաջարկը անցնել Երևան, նախընտրեց մնալ Սյունիքում եւ մենակ չթողնել լեռնահայությանը։ Այդ ծանր օրերին էր, որ նժդեհը հղացավ եւ գործի դրեց Դավիթ Բեկյան ուղտերը։ 1920 թվականի օգոստոսի 25-ին Կապանի Կավարտ գյուղի եկեղեցում նժդեհի զինվորները ուղտեցին Դավիթ Բեկյանունով հավատարի մնալ հայրենի երկրի ազատության իրենց հրամանատար նժդեհին եւ կռվել մինչեւ վերջին շունչը։ Այսպես ծնունդ առան Դավիթ Բեկյան ուղտերը, որոնց նշանաբանն էր հանուն հայրենիքի Դավիթ Բեկաբար։ Բայց այդտաս թուրք բոլշևիկյան միացյալ դավադրությունը եւ չընդունելով կառավարության կառավարական կեցվածքը, որը Մոսկվայի ներկայացուցիչ Լեգրանի հետ կնքած վերահիշալ համաձայնագրով փաստորեն Զանգեզուրը Ադրբեջանին հանձնելու նախաքայլ էր անում, Սյունիքը շարունակեց կռիվը եւ Հայաստանի խորհրդայնացումից հետո 20 թվականի դեկտեմբերին, 21 թվականի հունվարին Բաքվից դրոն մի հրագիր հղեց նժդեհին, առաջարկելով նրան թույլ տալ Զանգեզուրի խորհրդայնացումը, հավատացնելով ու վստահեցնելով, որ այսպիսով Մոսկվայի առաջիկա կոնֆերանսում, որ լուծելու էին նաև վիճելի հողային հարցերը, խորհրդային Ռուսաստանը բարյացակամ կլինի դեպի Հայաստանը եւ կպաշտպանի հայ աշխատավարության շահերը։ Այս անգամ եւս նժդեհի պրեվերատես քաղաքագետ չհեռացավ Սյունիքից եւ շարունակեց մակարել 21-ին Գորիսում լույս տեսավ նժդեհի Խուստուփյան կանչեր փոքրացավալ գրքույկը, որը պարունակում է կոչեր լեռնահայությանը եւ պատվիրաններ իր զինվորներին։ 21 թվականի ապրիլին հրճակվեց Լեռնահայաստանի Հանրապետություն սպարապետ նժդեհի վարչապետությամբ։
Ահա այս փաստի հետևանքով էր, որ հետագայում Զանգեզուրը կցվեց Հայաստանի Հանրապետությանը, Խորհրդային Հանրապետությանը, եւ մինչեւ այսօր մենք Զանգեզուր ունենք, այլապես չենք ունենա։ Երկու տարվա կրոնի ընթացքում ճշտամու 15,000 սպանվածի դիմաց Սյունիքը տվեց ընդամենը մի քանի տասնյակ զոհ, իսկ մոտ 200 գյուղեր մակրագործվեցին թուրքերից և վերադարձվեցին հայրին։ Շնորհիվ Լեռնահայաստանի հերոսամարտի հնարավոր եղավ փրկել լեռնահայությանը կոտորածից, Սյունիքը կցել մայր հայրենիքին, մահացու անդամահատումից զերծ պահելով Հայաստանը, ապահովել հայ մտավորականության մարտական ուժերի նահանջը ու անցումը Պարսկաստան, և այս ամենը հիմնականում շնորհիվ Նժդեհի անհատականության։ 2021 թվականի հուլիսին Նժդեհը թողնում է Զանգեզուրը և անցնում Թավրիզ, Թավրիզում մոտ 4 տարի գաղտնի ապրելուց հետո Նժդեհը 4 ամիս գաղտնի ապրելուց հետո Նժդեհը անցնում է Բուլղարիա և հաստատվում Սոֆիայում, այստեղ 2022 թվականին ամուսնանում է Էփիմի անունով մի հայուհու հետ, 22 թվական լինելով Բուխարեստում այնտեղ գտնվող Վարդան Գյորգյան առաջարկում է տրամադրության տակ գտնվող նյութերի հիմնավորագրել Լեռնահայաստանի հերոսամարտը, որը լույս տեսավ 23 թվականին։ Այստեղ ուրիշ տվյալներ կա իր կյանքի մասին Բուլղարիայում, որը մանրամասները չեմ ուզում կարդալ, մասնավորապես 1924-ին այստեղ տպագրվում են առանձին գլոխներ նրա էջերի մորագրեն աշխատությունից, որը նույն տարի լույս է տեսնում առանձին գրքույկով Գահիրեում, և այսպես նա զբաղվում է գրելով։ 1926 թվականին Նժդեհը սկսում է հանդես գալ Սոֆիայում լույս տեսնող Արաքս թերթում, ուր տպագրվում է նրա բաց նամակներ հայ մտավորականության շարքը։ 1933 թվականի ամռան Նժդեհը մեկնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Նժդեհի հետ ընդհանուր ժողովի որոշումով ԱՄՆ անցավ կուսակցական հայտնի գործիչ Կոպերնիկ Թանդրջյանը, որին հանձնարարված էր կազմակերպել ԱՄՆ-ում Թուրքիայի դեսպան Մուխտար Բեյի սպանությունը, վերջինս մասնակից էր արևմտահայերի ջարդերին և արտասահմանում հակահայկական քարոշության ղեկավարներից էր։ Նժդեհը պիտի աջակցեր Թանդրջյանին այդ գործում։ ԱՄՆ-ում Նժդեհը ձեռնամուխ է լինում ցեղակրոն շարժման ծավալմանը երկրի հայ շատ վայրերում, ցեղակրոն ուղտեր հիմնելով։ 1935-ին նա լույս ընծայեց ամերիկահայությունը, ցեղը և իր տականքը, աշխատությունը, միաժամանակ նպատակ ունենալով ընդլայնել ցեղակրոն շարժումը և այն դարձնել համագաղութային։ 1937 թվականին Հայկ Ասատրյանի հետ Պլովդիվում սկսում են հրատարակել ռազմիկ ազգայնական թերթը։ Այդ տարիներին Նժդեհի համար Վելստին կարևորվում և հրատապ է դառնում հայությանը մոտեցող պատերազմին հոգեբանորեն նախապատրաստելու և նոր բարոյականով սպառազինելու խնդիրը։ Այդ նպատակով 37-38 թվականներին Հայկ Ասատրյանի և Աստված Ատուրյանի և այլոց հետ նախաձեռնում է տարոնական շարժումը։ 1938-39 թվականին լույս է տեսնում շարժման պաշտոնաթերթը, տարոնի արծիվը։ Սիրելի բարեկամներ, երկու էջ ևս ունեմ կարդալու, բայց ես ձեզ մի փոքր հանգիստ տամ, մնացեք մեզ հետ, ես կգնամ կարճատև դադարի, կվերադառնամ և կշարունակենք սա, հետո թեման կշարունակեմ, խնդրում մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, մենք վերադարձանք, այսօր ես ձեզ հետ ուզում եմ զրուցել Գարեգին Նժդեհի կյանքի մասին, և կարդում էի նրա կենսագրականը, մնացել է երկու էջ, սա էլ կարդամ և կանցնենք շատ արագ մնացած թեմայի շարունակությանը։ Մինչև սկսելը այս զանգին պատասխանեմ նորացնենք առաջ, որպեսզի չընդհատվի մեր զրույցը։ Այո, լսում եմ ձեզ։ Հայո, լսում եմ։ Հայո, լսում եմ ձեզ։ Համլետ ջան, ըստ երևույթին նկարը մոռացել ես, Նժդեհի նկարը կխնդրեի, որ հեռուստատեսի Ինչ հետո ցուցադրենք, սկզբում ուրիշ տնկաներ ցույց տվեցինք, Նժդեհի նկարները պատրաստ են, ես մի քիչ հետո կդնեմ։ Եղավ, շնորհակալ եմ։ Քիչ հետո մենք ձեզ նկարները ցույց տանք, բարեկամներ։ Ուրեմն, Նժդեհին մասնակցություն է բերում 1942 թվականի դեկտեմբերին Բեռլինում ստեղծված և մինչև 43 թիվը գործած հայ ազգային խորհրդի աշխատանքներին, Խորհրդի նախագահներ Արտաշես Աբեղյանը, որի օրգան Ազատ Հայաստանը, Հայաստանի փող խմբագիրն էր Նժդեհը, իսկ խմբագիրն էր Աբրահամ Գյուլխանդյանը։ 1944 թվականի սեպտեմբերին խորհրդային զորքերը մտան Բուլղարիա։ Նժդեհը ասել է, գիտեմ, թե ինչ է սպասում ինձ, բայց եվ այնպես որոշել է մնալ, հակառակ որ կայելությունը ունեմ օդանավով ինձ նետելու Վիեննա։
չեմ հեռանում, որ հալածանքի չի ենթարկվեն մեր կազմակերպությունները, նկատի ունի Բուլղարիայի ցեղակրոն ուղտերը։ Մնալու ավելի լուրջ պատճառներ ունեմ։ Այսօր կյանքի ես կապված եմ այն չափով միայն, ինչ չափով, որ ինձ դեռ պարտական եմ զգում ծառայելու Հայաստանին, գրում էր Նժդե 44 թվականի սեպտեմբերին ձերբակալությունից քիչ առաջ։ 44 թվականի հոկտեմբերի վերջին խորհրդային ՍՄԵՌՇ բանակային հակահետախուզական գլխավորության աշխատակիցների կողմից Նժդե ձերբակալվում է։ Նրան տեղափոխում են Բուխարեստ, այնտեղից ինքնաթիռով Մոսկվա և բանտարկում Լյուբանկայում։ 1946 թվականի նոյեմբերին Նժդեին Մոսկվայից ուղարկում են Երևան, ուր դատաքննությունը ավարտվում է 48-ին։ Նժդեհը դատապարտվում է 25 տարվա բանդարկության, ժամկետը հաշվելով 44-ից։ Նժդեի ձերբակալությունից հետո ընտանիքը կինը և զավակը Սոֆիայից արտաքսվում է Բուլղարիայի Պավլիկենի քաղաքը, ավելի փոքր քաղաք են արտաքսում Սոֆիայից։ 47-ին Նժդեհը խորհրդային կառավարությանը առաջարկում է հանդուգն մի ծրագիր՝ Սփյուռքում ստեղծել համագաղութային ռազմաքաղաքական կազմակերպություն, հայկական իրեդենտա, անցանոթ բառը ինձ համար իրեդենտա, որի նպատակը պետք է լիներ Արևմտյան Հայաստանի ազատագրումը և նրա վերամիավորումը խորհրդային Հայաստանին։ Առաջարկության մեջ Նժդեհը հանգամանալից անդրադառնում էր այդ կազմակերպության ստեղծման պատմականորեն թելադրված անհրաժեշտությանը, նրա ապագա գործուն, էության ձևերին, կառուցվածքին և այլն։ Թեև Նժդեհի առաջարկությունը լրջորեն հետաքրքրեց խորհրդային ղեկավարներին և մի քանի տարի շարունակ ուսումնասիրվում էր ամենատարբեր ատյաններում, սակայն ի վերջո այն մերժվեց։ 48-52 թվականին Նժդեհը գտնվում է Վլադիմիրի բանտում, ամենայն հավանականությամբ դա կապ ուներ այն փաստի հետ, որ Ստալինը փորձում էր Արևմտյան Հայաստանը գրավել, խլել թուրքերից, սակայն Չերչիլն ու Թրումենը ամեն ինչ արեցին, որպեսզի Թուրքիան մնա միասնական և Ստալինը չկարողանա մեր Արևմտյան Հայաստանի հողերը հետ վերցնել։ Դրա համար, եթե արդեն Ստալինը չպիտի վերցներ այդ հողերը, չպիտի կարողանար վերցնել, ամենայն հավանականությամբ Նժդեհի այդ նույն ծրագիրը արդեն մերժել է սովետական կառավարությունը։ 48-ից 52 թվականին Նժդեհը գտնվում է Վլադիմիրի բանտում, այնուհետև մինչև 53-ի ամառը Երևանի բանտում։ Նժդեհի երկրորդ անգամ Երևան բերվել, ինչպես վկայում է նրա բանտակից Հովհաննես Դևեջյանը, պայմանավորված էր նրանով, որ Նժդեհը դիմում էր խորհրդային ղեկավարությանը, առաջարկելով իր միջնորդությունը դաշնակցության և խորհրդային իշխանության միջև հասկացողություն և գործակցություն ստեղծելու համար։ Այս խնդրի շուրջ երկար խոսակցություններ են տեղի ունենում Հայաստանի անվտանգության նախարարի հետ, որոնց արդյունքում 53-ին Նժդեհն ու Դևեջյանը Երևանի բանտից համատեղ նամակ են գրում Սիմոն Վրացյանին, որ այդ ժամանակ դաշնակցության հետախուզական դպրոցի տնօրենն էր, հորդորելով նրան մերձինալ ռուսներին հակաթուրքական հողի վրա, սակայն Մոսկվայում նպատակարմար չգտան նամակ ուղարկել և այն մնաց որպես միայն փաստաթուղթ։ Այնուհետև Նժդեհին նորից տեղափոխում են Վլադիմիր, ուր մահանում է 55 թվականի դեկտեմբերի 21-ին։ Ստանալով բանտային վարչության հրագիրը Նժդեհի մահվան մասին, եղբայրը Լևոն Տերարությունյանը Երևանի շտաբ մեկնում է Վլադիմիր, նրան հանձնում են եղբոր զգեստն ու ժամացույցը, իսկ ձեռագրերը ոչ։ Թույլ չի տրվում նաև մարմինը տեղափոխել Հայաստան։ Լևոնը կատարում է եղբոր թաղումը, գերեզմանը ցանկապատել տալիս և տախտակի վրա ռուսերեն պատվիրում գրել Տեր Հարությունյան, Գարեգին, Եղիշեի 1886-1955։ Ահա այս տախտակի շնորհիվ է, որ հետագայում 83 թվականին արդեն ձեզ կպատմեմ, ովքեր գնացին և նրա գերեզմանը գտան։ Իր մահից տասնամյակներ անց միայն 1992 թվականի մարտի 30-ին Նժդեհը Հայաստանի Հանրապետության դատախարության կողմից, Հայաստանի Հանրապետության ներկա Հանրապետության դատախարության կողմից արդարացվեց, ինչի կարիքը երբևէ չուներ, ոչ նա ուներ այդ արդարացման կարիքը, ոչ մենք ունենք, ոչ որևէ մեկը դրա կարիքը ունի։ Պետք է բոլոր այն մարդիկ գնան արդարանան և մեղան չեն, ովքեր նման հանճարեղ մարդուն տանջել էին և բանդում էին պահել։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, ես ձեզ հիմա մի փոքրիկ ուրիշ հատված տամ, նկարներ ցույց տամ 2-3 հատ, հետո կանցնեմ նրա աչունների Ռուսաստանից բերելու պատմությանը։ Ասա Գարեգին Նժդեհի նկարներից մեկն է, որ շատ տարածված է, հայտնի է, շատ գեղեցիկ առնական տղամարդ է եղել լայն ճակատով և հսկայական կամքի ուժի տեր մարդ և հզոր ոգի է ունեցել։ Սա մի ուրիշ գրքի կազմից եմ ես վերցրել, որը նվիրված է
Նժդեհի վերադարձին եւ քիչ հետո այդ գրքի մասին կխոսեմ։ Հաջորդ նկարը, ուրեմն տեսեք, 83 թվականին երբ Նժդեհին բերեցին, աճումները բերեցին Ռուսաստանից, նրան երկար ժամանակ փորձում էին տեղ գտնել, ճիշտ տեղ գտնել թաղելու համար, եւ վերջի վերջո այդ մանրամասները հիմա կպատմեմ, քիչ հետո ուղղակի նկարն եմ ուզում ցույց տալ ձեզ։ Երկարատև փնտրտուքից հետո տարիներ տևեց, մինչեւ կարողացան Նժդեհի մասունքները մի մասը թաղել Զանգեզուրում Խուստուփ լեռան լանջին, իսկ մյուս մասը այստեղ Եղեգնաձորի շրջանի կար սպիտակավոր եկեղեցու Բաքում, սա սպիտակավոր եկեղեցին է Եղեգնաձորի շրջան։ Այս եկեղեցու կողքը այդ ապարակ մասում կարողացան Գարեգին Նժդեհի աճյունների մի մասը տեղադրել եւ նրա վրա խաչքար են կանգնեցրել։ Այդ քարի վրա, տապանաքարի վրա գրված է նրա անուն, ազգանունը եւ ծննդյան թիվը։ Ես ինքս եմ այս նկարները նկարել, այս գերեզմանակարը եկեղեցին անձամբ 2000 թվականին, երբ գտա այդ սպիտակավոր եկեղեցին։ Իհարկե երկար փնտրտուքներից հետո վերջապես 2009-ից բախտ վիճակվեց գտնել, դա բարձր լեռան լանջին է գտնվում այդ եկեղեցին, բավական դժվարամաչելի։ Մի կերպ մեզ հաջողվեց գնացին գտանք։ Լավ, ուրեմն ինչ պատահեց 1980-ական թվականներին։ 80-ական թվականներին Երևանում ապրում էին մի խումբ շատ հայասեր մարդիկ, դա այդ 65 թվականի հետևանքն էր, որ հայասերները, ազգասերները կարծեք թե թմբիրից արթնացել էին, ներողություն, եւ որոշել էին իրար հետ խոսելով, ես ինչ որ ձեզ ասում եմ, ես ասում եմ այն, ինչ ինձ պատմել են այդ երեք հրաշալի անձնավորությունները, որ քիչ առաջ նկարը տեսակ։ Պարոն Այկ Գարեգին Մխիթարյանը, բժիշկ Կարծակ Բունյատյանը եւ Ժորավար Սեղանը գեղանկարիչ ինձ պատմեցին այն մանրամասները, որ ես ձեզ եմ հիմա պատմելու։ Այս գիրքը գրել է Արցախ Բունյատյանը, բժիշկ, որի վրայի նկարը քիչ առաջ դուք տեսակ, գրել է, վնագրել է Նժդեհի վերադարձը, սա տպագրվել է Երևանում, Նժդեհի վերադարձը, այսինքն նրա ճյուների վերադարձը Մոսկվայից։ Ինչպես պատահեց այս վերադարձը։ Նրանք որոշել էին իրար մեջ խոսելով, իրար ասելով, առաջարկություններ անելով, որոշել էին գտնել մի ձև, որ հնարավոր կլիներ գնալ Մոսկվա, գտնել Գարեգին Նժդեհի գերեզմանը եւ նրա ճյուները փոխադրել Հայաստան։ Երկարատև զրույցի բանակցություններից հետո իրար մեջ այդ պարտականությունը իր վրա վերցրեց Գարեգին Նժդեհի եղբոր Թորան ամուսինը, Պավել Անանյանը, եւ նա պատճառաբանել էր դա նրանով, որ ինքը ազգական է եւ պատճառներ ունի, որ գնա փնտրի եւ այլն, եւ մի խոսքով մարդիկ համոզվել էին, որ այո, կարելի է Պավել Անանյանին վստահել, եւ նա իր վրա վերցրեց այդ պատասխանատու աշխատանքը եւ գնաց։ Ազանա 83 թվականի սկզբներին Պավել Անանյան առաջին անգամ գնում է Մոսկվա, հետախուզական աշխատանքի իրականացնում, գտնում է Գարեգին Նժդեհի գերեզմանը, տապանաքարը, այդ տախտակը, որի վրա գրված է եղել Նժդեհի անունազգանունը, այնտեղ խոսում է մի քանի աշխատողների հետ, բանվորների հետ եւ այլն, եւ այլն, մարդկանց այսպես ասած լեզու է գտնում, հետո երկրորդ անգամ նորից է գնում եւ նրան հաջողվում է այնտեղից հանել, գերեզմանից հանել Գարեգին Նժդեհի այսպես կմախքը, ոսկորները, լցնել մի ուսապարկի մեջ եւ բերել Հայաստան։ Բերել, իսկ պահելը, խոսում ենք 83 թվականի մասին, դարձան դժվար մասներ, թե ինչ պիտի անեին, եւ այդ հրաշալի անհատները, այդ հայերը մի քանի հոգով անընդհատ մտահոգությունների մեջ էին, մեկ-մեկի տանն էին պահում, մեկ միսի նկուղում էին պահում, վերջապես 4 տարի տանջվելուց, տարապելուց եւ մտահոգություններից հետո նրանք որոշեցին, որ պիտի գնան Զանգեզուր, պիտի գնան Լեռնային Հայաստան, այնտեղ, որտեղ որ կռվել եւ իր կյանքի լավագույն տարիները անցկացրել է, հայությանը փրկել է Գարեգին Նժդեհը, եւ
1987 թվականի մայիսի 8-ին ներողություն 87-ը ասում, սխալեմ ասում, 83-ի հոկտեմբերի 7-ին, 83 թվականի հոկտեմբերի 7-ին Գարեգին Նժդեհի մասունքների կեսը թաղեցին Խուստուպ լեռան լանջին 3200 մետր բարձրության վրա, այնտեղ որտեղ ունա կռվել էր։ Խուստուպ լեռան լանջին 3200 մետր բարձրության վրա 1983 թվականի հոկտեմբերի 7-ին։ Մյուս կեսը իրենք պահել էին, որպեսզի կարողանան հարմար տեղ գտնեն Հայաստանում որևէ տեղ և դարձնեն մի սրբավայրի նման մի բան։ Դիմեցին շատ տարբեր տեղեր, տարբեր մարդկանց, դիմել են նույնիսկ կաթողիկոսին այն ժամանակ, շատ երկարբարակ բանակցություններից հետո բոլորը վախում էին այն ժամանակվա անվտանգության օրգաններից, և այս հրաշալի հայորդիները որոշեցին գնալ ուղակի այնպեսի մի տեղ, որ դժվարամատչելի է, և մի եկեղեցու մոտ հողին անձնել Նժդեհի մասունքների երկրորդ կեսը, որտեղ արդեն 4 տարի էր անցել, և 1987 թվականի մայիսի 8-ին մասունքների երկրորդ մասը թաղվեց Եղիկնաձորի շրջանի այդ սպիտակավոր եկեղեցու կողքին, որ դուք քիչ առաջ այդ նկարը տեսաք։ Խնդրում եմ մեր օպերատորին, որ այդ նկարները նորից ցույց տա, որպեսզի ովքեր որ չտեսան, մեկ անգամ ևս նայեն, տեսնեն, թե Գարեգին Նժդեհի աճյունների երկրորդ մասը որտեղ է թաված։ Խնդրում եմ այդ նկարները, եթե կարելի, մի հատ նորից ցույց տաք մեզ։ Բավականին դժվարամատչելի է տեղանքը, մեքենայով շատ դժվար է բարձրանալը, և այնտեղ սովորական մարդիկ ոտքով չեն էլ կարող բարձրանալ, պետք է անպայման պետք է մեքենայով գնան, այն էլ որոշակի լեռներ բարձրանալու կարողություն ունեցող մեքենաներով։ Խնդրում եմ այդ նկարները, եթե կարելի, մի հատ նորից ցույց տաք։ Այդպես, ուրեմն ինչ եղավ, սա արդեն Գարեգին Նժդեհի նկարն է, խնդրեմ, սա երկրորդ նկարն է նրա, մյուսը, սա արդեն այդ եկեղեցին է, որ քիչ առաջ տեսակ, ուզում եմ մեկ անգամ ևս նայեք, այդ ճանապարհը տեսնում եք, Հերբրից գալիս է, մի մեքենա հազիվ է գալիս, ասֆալտ չկա, ուղղակի ճանապարհը մի փոքր արթացրել են ու մարդիկ գան, սա էլ իր գերեզմանի վրա դրված խաչքարն է, այսպես։ Ուրեմն նպատակը ինչ էր, ինձ պատմեցին պարոնայք բժիշկ Արցախ Բյունատյանը, մաթեմատիկոս դոցենտ Գարեգին Մխիթարյանը և գեղանկարի Ժորաբար Սեղանը բացատրեցին այսպես. ուզեցինք լինի աչքից հեռու Սարի վրա, բայց այնպես, որ հնարավոր լինի գնալ։ Եվ 87 թվականից հետո, երբ որ արդեն խորհրդային իշխանությունը քանդվեց և Հայաստանը անկախացավ, նրանից հետո մարդիկ կամաց-կամաց սկսեցին խոսել Նժդեհի մասին։ Հիշում եմ 1990 թվականին այստեղ Գնդեր քաղաքում գիրք էր տպագրվել Գարեգին Նժդեհի մասին, նրա կենսագրականը, հեղինակի անունը դժբախտաբար չեմ հիշում։ Այդ գիրքը ես հետս տարա Հայաստան 1990 թվականի վերջին, և բոլորը զարմացած հարցակվեցին այդ գրքի վրա, այդ կենսագրական գրքի վրա, ասում, վայ, Նժդեհի մասին գիրք կա եւ այլն, որովհետեւ լսել էին անունը, բայց չգիտեին, թե դա ով է, այդ ինչպեսի մարդ է եղել։ Պատկերացրեք, նրան նույնիսկ այդ ազգային անվտանգության աշխատող օրգանների սպաները չափազանց մեծ հարգանքով են վերաբերվել, նրան երբեք չեն տանջել բանդում, ուղղակի բանտային բնականաբար կալանավոր էր, այսինքն բանտարկյալները նրա հետ վերաբերվում են համապատասխանաբար, սակայն նրա նկատմամբ հարգանքը շատ մեծ է եղել, միշտ այդպես է գրված, և երբ որ նրան Երևան են բերել, Երևանում բանտում է եղել որոշ ժամանակ, հետո խնդրել է, որ տանեն իրեն քաղաքը ցույց տան, Գարեգին Նժդեհին նստեցրել են մեքենայի մեջ, և մի քանի ժամ Երևան քաղաքում պտտացրել են, որ նա տեսնի Երևանը։ Այդպեսի հարգանք եղել այս մարդու նկատմամբ, իհարկե նրա խելքի գաղափարի համար, նա երբեք չէր քարոզում հակասովետական քարոզչություն չէր անում, նա քարոզում էր հակաթուրքական, այսինքն առաջարկում էր խորհրդային կառավարությանը հայ ազգի և Հայաստանի Հանրապետության շահերը պաշտպանել, ի վնաս թուրքի և օգուտ մեզ, և այդ ձևով, այդ ուղղությամբ նրա առաջարկները բնականաբար խորհրդային իշխանության կողմից լսվում էին, բայց բնական է, նա այլևս ուժ չուներ, նրասազները տեղ չէր հասնելու, խորհրդային իշխանության ծրագրերի նպատակները տարբեր էին, հետագայում ենք շատ բաներ սովորեցինք, թե
խորհրդային իշխանության ստեղծողները ովքեր էին, նրանց ծրագրերը ինչպիսին էին, եթե չմոռանանք, որ Ռուսաստանում եթե հաղթեցին ռուս բոլշևիկները, Թուրքիայում հաղթեցին թուրք բոլշևիկները, եւ Եվրոպայում էլ ինչ որ երկնում կարելի ասել հաղթեցին եվրոպացի բոլշևիկները, այնպես որ մեր վիճակը այն ժամանակ շատ ծանր էր եւ հայ ազգային խնդիրը առաջ կարողացան տանել միայն այսպիսի անհատները։ Եվ այսպիսի անհատների կյանքի գնով է, որ ժողովուրդը կարողացավ հասնել նրան, ինչ որ մենք հիմա ունենք, փրկել Հայաստանը։ Չեմ ասի, թե հասել ենք մի ցնցիչ արդյունքների, բայց այն, որ Հայաստանը կա եւ հայ ժողովուրդը փրկվել է, դա արդեն իր ըստ էության ցնցիչ արդյունք է, որովհետեւ ըստ մեր ճշնամիների հաշվարկների սա չի պիտի լիներ։ Լեռնային Հայաստանը չի պիտի փրկվեր, պիտի ոչնչանար, բայց չեղավ, մեկ հոգին փրկեց Լեռնային Հայաստանը։ Հայաստանի Հանրապետությունը պիտի վերանար, բայց չվերացավ։ Մի ուրիշ անգամ, եթե ժամանակ լինի, ես ձեզ համար կկարդամ Հովհաննես Քարջազնունու գրած նամակը Երևանից իր կնոջը Թբիլիսի, թե ինչպես է, ինչպիսի պայմաններում են իրենք ապրում և աշխատում Երևանում 1918 թվականներին, և այսպիսի պայմաններում հայ ժողովուրդը կարողացավ իր գլուխը պահել, կարողացավ փրկվել, բայց նորից եմ ուզում շեշտել, անհատների գնով, անհատների կյանքի, տառապանքի, մտքի, ուժի շնորհիվ հայ ազգը կարողացավ փրկվել, որովհետև այսպիսի մարդիկ էին, որ կարողացան առաջնորդել ժողովրդին անդունդից դեպի դուրս և առաջնորդել դեպի փրկություն։ Սիրելի բարեկամներ, մնացեք ինձ հետ, մենք գնանք կարճատև դադարի, վերադառնանք, շարունակենք։